Շնորհակալություն հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ տեղեկացնել, որ բերված օրինագիծը որևէ հավելյալ արտոնություն որևէ զինծառայողի համար չի սահմանելու եւ կրում է զուտ պոպուլիստական բնույթ։ Ինչու? Որովհետեւ 2019 թվականի վերջին կառավարության հատուկ որոշմամբ զինծառայողների բուժօգնությունը փոխվել է հատուկ ռեժիմի, որը կոչվում է հրապարակային օֆերտա եւ որևէ հերթագրում եւ գրանցում չի պահանջում։ Այսինքն բուժ ծառայությունների մատուցման ժամանակ հիվանդանոցները սահմանապակված չեն որևէ բյուջեով եւ հետեւաբար կարող են արտահերթ ցանկացած պահի հետազոտել ցանկացած զինծառայողը։ Երկրորդը, ուզում եմ ասել, որ զինծառայողների ծածկույթը բուժ ծառայությունների ամենամեծն է Հայաստանի Հանրապետությունում եւ դա արվել է մեր կառավարության օրոք։ Դրա մեջ ավելացվել են զինծառայողների ծնողները, հավելյալ եւ ժամկետային եւ պայմանագրային եւ սկրկին կոչ եմ անում դեմ քվյարկել, քանի որ ոչ մի բան չի փոխելու այս նախագիծը գործող կարգերում։ Շնորհակալություն։